Հրաշք թռչնակը։ Լատիշական հեքիաթ։ Լինում է չի լինում մի շատ իմաստուն բարոն եւ մի շատ իմաստուն բարոնուհի։ Նրանք երկուսն էլ շատ են սիրում թռչուններին։ Հենց որ մի թռչնակի երգ են լսում, կարող են ամբողջ օրը լսել նրան։ Մի օր ձմռանը բարոնը մտնում է իր պարտեզն ու ապշում։ Մի թռչնակ այնպես է երգում, այնպես է դայլայլում, որ լսելուց չես կշտանա։ Ուրախանում է բարոնը եւ վազում կնոջը կանչելու։ Մուշտակդ հագիր ու շուտ գնանք պարտեզ։ Մի թռչնակ այնպես է երգում պարտեզում, զրնգուն ձայնով։ Բարոնուհին մուշտակը գցում է վրան եւ վազում են թռչնակին լսելու։ Իսկ իրականում ի՞նչ է լինում։ Մարագում գյուղացիները փայտ էին սղոցում։ Ահա հենց այնտեղից էլ գալիս էր այդ հրաշալի զնգ-զնգը։